Մրջյունիմ է ես չկամ, չկամ նաև աստծո մեջ, չկամ նաև ամրոցի հիմքերի մեջ ոսկե էջ, արմատի մեջ չկամ ես, և մրգի մեջ ես չկամ, չկամ հանուն փրկության ընկածների մեջ անգամ, չկամ սահող պահի մեջ, և դարի մեջ տմարդի, կարծես հանգչում եմ սարձել լռության մեջ, թակարդի, լուրմ աշվում եմ իմ տան մեջ, եղբայրներից մեջ բազում, սոնետներից մեջ անգամ ինչ չեք գտնի երազում։ Էլ չեմ ձգտում դեպի վեր, և ոչ էլ վար, խորության, ամփոփվել եմ ես արդեն բնապայտի մեջ ունայն։ Ծաղկամանիս թաղարում հողն է տնքում պապերիս, ուր ծաղիկներն են աճում ատելությամբ օրերիս։ Նրանք խնդուն չեն թեև և վերքերն իմ չեն բուժում, բայց թողնում եմ, որ հանգիստ գոյատևեն մշուշում։ Մի հեմ վիշպատին, հասուչ ես թե այն որքան բարակ է, դու ունք չես դնում ջրիշ առաջին, զիգի շերներով քո ականջները ձայներին են վարշ։ Մի հեմ վիշպատին,
Գաղափար չունես, թե այն որքան է փտած։ Կոպիտ են քո մատնած այրերը, չեն զգում ճաքերը նրբին։ Մի հենվիր պատին, գիշերով անգամ, քո նինջը խորունգ է սաստիկ, ազգա է սիրտդ, չես որսա ազդանշանը։ Մի հենվիր պատին, չի լինի նախազգուշացում, և այն փուլ կգա։ Երկար վազեցի, ոտնահետքերս ձյունը պահեց իր հիշողության մեջ, ջիլ առ ջիլ ծանրացա խունջանքով, վասկ խելագույս դեպի դաշտերը, լեռները դեպի ու անտառները, հեռու մարդկանցից։ Հետո թափարիք ու աստանդական ու մենումենիք, սիրաբանեցի ես բնության հետ, որ մոլեգին էր, բացահայտեցի ինչն ինչոցը, աշխարհ պարզունակ, ուր գիտակցում ես, թե ինքդ բարդ չես։ Եվ վայրենացա։ Ինչ իրական էր այդ խենթությունը։ Կոնկորնում էի ես գայլերի հետ լուսնյա գիշերով։ Աստված եմ, ով մեզ ստեղծեց այսքան մոտիկ իրարու։
Եվ անհուսոր են այսքան միայնակ։ Ինչ ես ունեմ, չեմ ուզում կորցնել։ Սակայն ուր լինում եմ, չեմ ուզում մնալ։ Սակայն ինչը սիրում եմ, չեմ ուզում թողնել։ Սակայն ինչը ծանոթ է, էլ չեմ ուզում տեսնել։ Սակայն ուր ես ապրում եմ, չեմ ուզում մեռնել այնտեղ։ Սակայն ուր էլ ես մեռնեմ, չեմ ուզում, որ հենց այդ տեղը լինի։ Ուզում եմ մնալ այնտեղ, ուր ես չեմ եղել։